Բարև բարեկամներ, հղիությունը բարձ ֆիզիոլոգիական երևույթ է, որի ժամանակ կինը բաց դարպասի է նմանվում և հղիության ընթացքում ցանկացած հիվանդություն կարող է ներթափանցել ու ներս մտնել։ Այդ առումով հղի կինը չպետք է հղիության ընթացքում ինքնուրույն դեղորայք կիրառի։ Երբ հղի կինը հաշվառվում է կանանց կոնսուլտացիայում, նրան տրվում է հատուկ թերթիկ վտանգի նշանների մասին, որտեղ մանրամասն գրանցված է, երբ պետք է անհապաղ դիմել բժշկի, ինչ ախտանիշների դեպքում։ Բոլորին անխտիր դրվում է այդ թերթիկը, բայց ցավոք լինում են դեպքեր, երբ հղիները ինքնուրույն կամ կիսուրի, հարևանի, ընկերուհու խորհրդով ընդունում են այս կամ այն դեղորայքը, որը ճիշտ չէ։ Եթե հղին ունի որևէ պրոբլեմ, անհապաղ պետք է դիմել բժշկի և ստանալ համապատասխան, մասնագիտացված ու գրագետ բուժում, այսինքն պատահական օգտագործել թեկուզ պարացետամոլ, որը կարծես թե անվնաս պրեպարատ է, կամ սպազմալգոն չի թույլատրվում, որովհետև հղիությունը այնպիսի ֆիզիոլոգիական պրոցես է, որը կարող է բերել տարբեր բարդությունների, հետևաբար չի թույլատրվում և խորուրդ չի տրվում ինքնուրույն օգտագործել տարբեր պրեպարատներ։ Երբեմն ճիշտ ասած հեռախոսով զանգում են ու ասում են, այսքան շաբաթական հղիություն է, գրիպով հիվանդ է, ինչ պրեպարատ։ Երբ ասում ենք, որ հեռախոսով կոնսուլտացիաներ չեն կանում, երբեմն վիրավորվում են, դժգոհում են, նույնիսկ թեժգից են զանգահարում, բայց իրոք հեռախոսով բժիշկը չի կարող կամ բուժաշխատողը գնահատել տվյալ հղիի վիճակը և որևէ դեղորայք դուրս գրել կամ նշանակել։ Հետևաբար, եթե կա որևէ խնդիր, ուրեմն պետք է անհապաղ դիմել բժշկի կամ բուժ հիմնարկ։ Կոնսուլտացիոն բաժանմունք դիմող կանանց մանկավարժ գինեկոլոգները առաջնահերթ տրամադրում են այս թերթիկը, որտեղ մեծ տառերով գրված է, թե հղիության ընթացքում ինչ գանգատների դեպքում պետք է անհապաղ դիմել հիվանդանոց և ինչ խնդիրների դեպքում խորհրդակցել բժշկի հետ։ Տրվում է առաջին այցելության ժամանակ բոլոր հղիներին, դա լինի առաջնահղի, թե կրկնահղի, կապ չունի, տրվում է այս թերթիկը, որտեղ հատուկ կետերով նշված են, թե իրենք երբ պետք է դիմեն բժշկի խորհրդատվության կամ հիվանդանոց։ Օրինակ, արյունային արտադրություն հեշտոցից, հարպտղային ջրերի արտահոսք, ցանկացած տեղակայման, հատկապես որովայնի կրծքավանդակի վերստամոքսային շրջանում, տեսողության վատացում, գլխացավ, գլխապտույտ, ցրտխառնոց, փսխում, գիտակցություն, մթագնում, ցնցումներ կամ պտղի շարժումների փոփոխություն, խիստ շարժունակություն, թուլացում կամ բացակայություն։ Այսինքն, եթե այս նշանները կնոջ մոտ առկա են, անհապաղ պետք է դիմել հիվանդանոց։ Իսկ բժշկի խորհրդատվության դիմում են, եթե կա բարձր ջերմություն, մշտական քոր, ցանավորում, թուլություն, գլխացավ, գրգռվածություն, հաճախամիզություն, փորկապություն, շփում վարակի հիվանդների հետ։ Այս կետը շատ կարևոր է, եթե հղին շփվում է կարմրախտով հիվանդների հետ, կրասնուխան, դա կամ ինքը հիվանդանում է, ապա մենք առաջարկում ենք հղիության ընդհատում, որովհետև ինչպես գիտենք, հատկապես վաղ ժամկետներում կարմրախտով հիվանդների հետ շփումը բերում է ներարգանդային պտղի մոտ խլության առկայության, հետևաբար խորհուրդ է տրվում։ Ունեցել ենք դեպքեր, երբ հղին հրաժարվել է հղիության ընդհատումից, կամ եթե հղին հիվանդ է ջրծաղիկով, կամ տանը երկու երեխաներ ունեն, որոնք հիվանդացել են, մենք անպայման քարտերում պետք է նշենք և համապատասխան ուղղորդենք ինֆեկցիոնիստի կոնսուլտացիա և այլն, այսինքն այս կետերը մեր համար շատ կարևոր են և բոլոր բժիշկները մենք հետևում ենք այս թերթիկի այս կետերին։ Հղիության ընթացքում կինը կարող է գլխացավ կամ այլ ցավեր ունենալ ու մտածել, որ ցավազրկող մեկ հաբի կիրառումը վտանգավորություն չի ներկայացնի իրենից։ Մենք գիտենք, որ հղիության ժամանակ օրգանիզմի իմունիտետը որոշ չափով իջնում է, օրգանիզմը ծանրաբեռնված է աշխատում, այ դուք նշեցիք գլխացավեր, պետք է գնահատել ինչ գլխացավ է։ Կարող է այդ գլխացավը հղիի մոտ լինել ճնշման բարձրացման հետևանքով, այսինքն հեստոզների հետևանքով գլխացավ և եթե մեկ ուրիշը խորհուրդ է տալիս, գլուխը ցավում է, օգտագործեք, ենթադրենք սպազմալգոն կամ մի այլ ցավազրկող, բայց այդ գլխացավը կապված լինի ճնշման բարձրացման հետ, ինքը կարող է սպազմալգոն օգտագործի, կլինի կամ փոխվի, մենք լրիվ ուրիշ բարդություն ունենանք ներգանգային արյունազեղում, ունենանք
աչքի ցածր թաղանթի շրտազատում ունենանք նոպա, պրիստուպ նույնիսկ, եթե դա հեստոզի ծանր ձև է, ասինքն պրեեկլամսիա է ծանր ձև է, նախ պետք է պարզենք ինչպիսի գլխացավ է, ասինքն յուրաքանչյուր գանգատի դեպքում պետք է պարզենք պատճառը կամ ցավ գոտկատեղի շրջանում, կարող է լինել և վիժման կամ սպառնացող ծննդաբերության նշան, կամ կարող է լինել երիկամների պաթոլոգիայի ինչ-որ դեպքում այդ նշանները, հետևաբար պետք է անմիջապես զննում, որից հետո ախտորոշում և բուժում։ Հղիկինն ու գրիպը, հատկանշական այն է, որ շատերին չի վախեցնում այս վտանգավոր երևույթը, ու շատ հղիներ, երբ գրիպով են վարակվում, ինքնուրույն սկսում են դեղորայք կիրառել։ Մեր ժողովրդի մեջ ընդունված է գրիպա, չէ կարող է լինել վերինշնչողների կատար, իրենք դա բնորոշում են որպես գրիպ։ Գրիպը դա ինֆեկցիոն հիվանդություն է, բավականին լուրջ հիվանդություն է, եթե կա նշված հիվանդությունը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և համապատասխան բուժում ստանալ անհրաժեշտության դեպքում և թերապևտի, և ինֆեկցիոնիստի հետ միասին, հիմա հաշվի առնելով, որ լարված իրավիճակ է այդ առումով, նո էպիդրեժիմը այդքան բան չի, բայց կան խնդիրներ, այն բոլոր հղիները, որոնք ունեն վերինշնչողների կատար, որոնք ունեն ջերմություն, հատուկ հսկողության տակ են, ներկայացվում են նախարարություն նրանց անունները ցուցակներով և համապատասխան հսկողություն է տարվում նրանց նկատմամբ։ Բարդություններից այն է, որ կարող ենք ունենալ ներարգանդային պտղի մահ, կարող ենք ունենալ վաղաժամ ծննդաբերություն, կարող ենք ունենալ վիժումներ։ Սխալ պրեպարատների օգտագործումը կարող են ունենալ տարբեր ազդեցություններ, համանավանդ, որ կան պրեպարատներ, որոնք հղիության ժամանակ հակացուցված են, այդ թվում կան անտիբիոտիկներ, այդ թվում նաև կան այլ պրեպարատներ, որոնք հղիության ժամանակ չի կարելի օգտագործել, այսինքն դրանք բացասական ազդեցություն կթողնեն ներարգանդային պտղի վրա։ Առօրյայում հաճախ ենք առնչվում այն երևույթին, երբ հղիկինը որևէ խնդիր ունի ու զլանում է դիմել բժշկին ու փորձում հեռախոսազանգի միջոցով լուծել խնդիրները։ Վատ չէ, որ հիվանդ բժիշկ փոխհարաբերությունը կա և զանգում են ու տվյալ դեպքում արդեն ինձ թվում է բժիշկը պետք է իրեն չվերապահի այն իրավունքը, որ հեռախոսով ինչ-որ խորհուրդներ տան, եթե կինը, մենք գիտենք, որ տեղամասային սկզբունքով ենք աշխատում, եթե հղին զանգում է իր բժշկին և ներկայացնում այս կամ այն գանգատը, իմ կարծիքն այն է, որ բժիշկը պետք է խորհուրդ տա անհապաղ դիմել բուժ հաստատություն, որտեղ կա շուրջօրյա հերթապահ բժիշկ, և բժիշկը հիվանդին կամ հղիին զննելուց հետո արդեն կարող է համապատասխան խորհուրդներ տալ կամ դեղորայք նշանակել, թող տեղյակ լինի իրա բժիշկը, խնդիր չէ, բայց հեռախոսով խորհուրդներ տալ ու բուժում նշանակել չեմ ընդունում, որովհետև կարող է դա, նորից եմ կրկնում, վտանգավոր բարդությունների բերել, որովհետև դուք ռեալ չեք կարողանում գնահատել իրավիճակը, հղին կարող է լինել ոչ գրագետ այդքան և իրավիճակը այնպես չներկայացնի, ինչպես որ կա, դրա համար պետք է անմիջապես զննվել ու համապատասխան բուժում ստանալ։ Երբեմն լինում են հղիներ, որոնք իրոք զլանում են կամ բժշկի դիմել, կամ հարևանի, կամ մոտիկի խորհրդատվությամբ օգտագործում են այս կամ այն պրեպարատը, հետո գալիս են, ենթադրենք ունենում են վիժում, բացատրում ես, բա հարևանը ասել է այս պրեպարատը կամ ընկերուհին ասել է, բայց արդեն փաստը կայացել է, վիժումը կա, արդեն ուշ է, նու երևի դա արդեն դաս է դառնում կոպիտ ասած հետագա հղիությունների ժամանակ և արդեն մեկ շղթա է գնում, եթե ինչ-որ ընկերուհին արդեն խնդիր ունի, ասում է չէ պետք է բժշկի դիմես, կան այդ կատեգորիա հղիներ էլ, որոնք արդեն զգոն են լինում և անմիջապես դիմում են բժշկի խորհրդատվության։ Երբեք չփորձենք հղիությանն անտարբեր վերաբերվենք, եթե ուզում ենք առողջ երեխա լույս աշխարհ բերել և չնչին գանգատի դեպքում չզլանանք ու դիմենք բժշկին, որպեսզի բժիշկը ամեն ինչ իր աչքով զննի ու ճիշտ բուժում իրականացնի։